Ադրբեջանի զինուժը պատրաստվում է մեծամասշտաբ զորավարժությունների։ Նախագահ Ալիևի այսօր ստորագրած հրամանագրով դրանք կանցկացվեն նոյեմբերի 12-ից 18-ը դաշտային պայմաններում զորքերի և զենքի կառավարման համակարգը ստուգելու համար։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ վարժանքներին կմասնակցի մինչև 60 000 զինվոր, ավելի քան 50 ինքնաթիռ, 150-ից ավելի հրասայլ, ինչպես նաև 700 հրթիռահրետանային համակարգ։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը չի կարող Եվրամիությունից դուրս գալու գործընթաց սկսել առանց խորհրդարանի հավանությունը ստանալու։ Այսօր որոշել է երկրի բարձր դատարանը։ Կառավարությունը մինչդեռ պնդում է, թե դրա համար բավարար է հուլիսին անցկացված հանրաքվեն, որտեղ ընտրողների մեծ մասը քվեարկեց Բրեքզիտի օգտին։ Ակնկալվում է, որ Թերեզա Մեյի կաբինետը կբողոքարկի դատարանի որոշումը ավելի բարձր ատյանում, ինչը սակայն հարցականի տակ կդնի արդեն հաջորդ տարվանից ապահարզանը սկսելու նրա մտադրությունը։ Թուրքիան սպառնում է մինչև տարեվերջ դադարեցնել Եվրամիության հետ ձեռք բերված համաձայնությունը փախստականներին ապաստան տալու վերաբերյալ, եթե առաջիկա օրերին Բրյուսելը չվերացնի վիզային սահմանափակումները թուրքերի համար, շվեցարական թերթերից մեկին ասել է երկրի արտգործնախարարը։ Մենք այս օրերին արդեն սպասում ենք պատասխանի, եթե այն չլինի, գործարքը չեղյալ կհամարենք, ասել է Մևլութ Չավուշօղլուն։ ՆԱՏՕ-ն և Ռուսաստանը միաժամանակյա զորավարժություններ են սկսել նախկին Հարավսլավիայի երկու երկրներում։ Հյուսիսատյան դաշինքը հնգորյա վարժանքներ է իրականացնում Չեռնոգորիայում, Ռուսաստանը՝ հարևան Սերբիայում։ Զորավարժություններն անցնում են Ռուսաստանի և Արևմուտքի միջև աճող լարվածության ֆոնին։ ՆԱՏՕ-ն է ստիպում Ռուսաստանին պատասխան քայլերի դիմել, նախորդին հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի քաղաքացիություն է շնորել ամերիկացի դերասան Ստիվեն Սիգալին, ով Ռուսաստանի անձնագիր ստանալու ցանկություն էր հայտնել ամիսներ առաջ։ Սիգալը հայտնի է Պուտինի հետ մերձավոր կապերով և վերջին տարիներին բազմից սայցելել Ռուսաստան, լինելով Չեչնիայում և բռնակցված Խրիմում։